Համայնքի ղեկավար աշխատում եմ 1996 թվականից մինչև այսօր։ Բնականաբար արդեն երկար տարիներ է, որ աշխատում եմ, և այս տարիների ընթացքում բավականին ծրագրեր համայնքում իրականացրել ենք, և գլոբալ ծրագրեր, և փոքր ծրագրեր, այսինքն համայնքում բնակավայրին անհրաժեշտ բոլոր ենթակառուցվածքները այսօր Մեղրաշեն համայնքում կան։ Ի նկատի ունեմ խմելու ջուր, ոռոգման ջուր, դպրոց, մանկապարտեզ, եկեղեցի, մշակույթի տուն, լուսավորված գիշերային լուսավորվածություն ունեցող փողոցներ, ասֆալտապատ փողոցներ լավ ունեցել ենք, այսօր մի քիչ վերանորոգման կարիք ունենք։ Մի խոսքով, շատ ծրագրեր մեր համայնքում այսօր արդեն արված են, բայց այնպես չէ, որ համայնքը նաև խնդիրներ չունի, կյանքը քան որ զարգանում է, միշտ իր պրոբլեմները, իր խնդիրները նաև ժամանակի ընթացքում ծագում են։ Այսօր մեզ անհրաժեշտ է վերանորոգ կառուցել Մեղրաշեն համայնք մտնող ճանապարհը, որը բավականին մեծ արժեք ունի։ Մեղրաշեն համայնքի միջոցներով նախագծանախաշվային փաստաթղթեր ենք պատվիրել, և մոտավորապես 70 միլիոն դրամի արժեք ունի այս ծրագիրը, ես կարծում եմ, որ մենք մեր համայնքով այսքան միջոցներ չենք կարող տրամադրել, իհարկե համայնքը պատրաստ է իր ներդրում ունենալ 10%-20% չափով, բայց մինչև այս հարցի գլուխ բերելը մենք մի փոքր նախագիծ նախաշիր պատվիրել ենք նաև, որպեսզի փոսալություն կատարենք, մեր գյուղ մտնող ճանապարհը մի քիչ նորմալ տեսք ունենա։ Այսօր խնդիր ունենք նաև Մեղրաշեն համայնքում մշակույթի տան կառուցման։ Մշակույթի տունը 50-ական թվերի կառույց է, որոշակի կոսմետիկ վերանորոգման պարբերաբար ենթարկվել է և գրադարանը, և խաղասրահը, որտեղ մարդիկ զբաղվում են, հատկապես ձմռան ամիսներին գրադարանը գործում է։ Այս շենքի վրա ես կարծում եմ, որ վերանորոգել կամ հիմնանորոգում անելը մի քիչ անիմաստ կլինի, Մեղրաշեն համայնքին անհրաժեշտ է կառուցել նոր մշակույթի տուն, և մենք այս ծրագիրը նաև ներառել ենք մեր համայնքի 5-ամյա զարգացման ծրագրում, և փորձում ենք գտնել ֆինանսավորման աղբյուրներ թե պետությունից, թե բարեգործներից, թե դոնորներից։ Կարծում եմ, որ առաջիկայում մենք կկարողանանք նաև լուծել այս հարցը։ Բազմաթիվ մանր ծրագրեր արել ենք, որոնց մասին կարելի է նույնիսկ չխոսել, անասուններին խմելու ջրի ծրագիր ենք արել գյուղում 2 տեղ, և մի տարի առաջ նաև դաշտերն ենք տարել, արոտավայրերը ենք ջրարկիացրել, այստեղ 3 միլիոն դրամի կարտի համայնքը ներդրում եմ ունեցել, նորմալ լավ ծրագիր ենք արել, և գործում է այս ծրագիրը։ Նոք ցանկանայի, որ բոլոր համայնքներում լավ ծրագրեր իրականացվեն, որպեսզի համայնքի բնակիչները, հատկապես գյուղական բնակավայրերում իրենց ապրելուց, իրենց ապրելակերպից գոհ լինեն։ Ես այս տարիների ընթացքում միշտ փորձել եմ այս հարցերին լուծում տալ, և ինչպես նշեցի, 96 թվականից աշխատում եմ։ Առաջներում գյուղապետի ընտրությունը 3 տարին 1 անգամ էր, հետո դարավ 4 տարին 1 անգամ, հետո 5 տարին 1 անգամ։ Բնականաբար ես ընտրվել եմ և բազմաթիվ անգամներ վերընտրվել եմ, և ինձ միշտ ոգևորել է իմ ժողովրդի վստահությունը։ Ժողովրդը ինձ ամեն անգամ, ամեն ընտրություններին, ես և ունեցել եմ մրցակիցներ, և եղել է տարիներ, որ չեմ ունեցել, բայց ժողովրդը միշտ ինձ մոտ 80% և բարձր ավելի վստահել է, և ես իմ աշխատանքը միշտ համարել եմ ծառայություն, քանի որ իմ ժողովրդը ինձ վստահել է,
Ես գիշեր ցերեկ փորձել եմ այնպես անել, որ ինձ վստահությունը արտարացնեմ, ծառայեմ իմ ժողովրդին, Մեղրաշեն համայնքին այնպես, որ ժողովուրդը երբեք հանկարծ չփոշմանի, որ ընտրել է ինձ։ Եվ ես կարծում եմ, որ մեր աշխատանքը համայնքի հետ հաջողված է։ Մեղրաշեն համայնքը նաև Հայաստանի Հանրապետությունում 2007 թվականին ճանաչվել լավագույն գյուղական համայնք։ Մի խոսքով, ամեն ինչ կարծում եմ մեր մոտ նորմալ է, որպես գյուղական բնակավայր, և ցանկանում եմ, որ այս նույն տեմպով մենք մեր համայնքի հետ շարունակենք մեր աշխատանքը, մեր այսօր նոր կառավարության հետ մեկտեղ։ Ես կարծում եմ, որ այսօր կառավարությունը ավելի ուշադիր պետք է լինի մեր գյուղական համայնքներին, որպեսզի գյուղերում կյանքը ավելի բարեկեցիկ լինի, ավելի զարգացած լինի, որովհետև եթե մենք ունենանք հզոր համայնքներ, ուրեմն կունենանք նաև հզոր երկիր, հզոր Հայաստան։